Բարի օր, սիրելի ընկերներ, եթերում կրկին Հայ Էքսպրեսն է, որի շրջանակներում հանդիպում ենք ունենում մի շարք հյուրերի հետ, ովքեր վերադարձել են Հայաստան տարբեր երկրներից ու լսում իրենց պատմությունները։ Այսօր կզրուցենք Reblox ընկերության տնօրեն Հայկ Մնացականյանի հետ, ով կպատմի իր երկար ճանապարհը Ֆրանսիայից դեպի Հայաստան։ Ողջույն Հայկ, շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Բարևձեզ, ես եմ շնորհակալ։ Հայկ, կպատմեք, ինչպես եք հայտնվել Ֆրանսիայում և ինչպես որոշեցիք վերադառնալ։ Բավականին երկար պատմություն, որովհետև իրականում ես ծնողներիս աշխատանքի շնորհիվ, որ հայտնվել եմ Ֆրանսիայում, այնտեղ ապրել եմ մոտավորապես 10 տարի։ 10 տարի ապրելուց հետո մոտավորապես 18 տարեկանում հասկացա, որ ես շատ կարևոր փուլ եմ, այսինքն կամ վերադառնում ենք, կամ հավանականաբար որ նույնիսկ չվերադառնալ, որովհետև երբ որ սկսում ես կառուցել քո կյանքը, աշխատանքը, ուսումը, իհարկե այդ մի քիչ ռադիկալ մտածելակերպեր, բայց այդ վախը կար ու որոշեցինք ես ու եղբայրս միասին վերադառնալ Հայաստան ու այստեղ շարունակել ուսումը, այստեղ շարունակել կյանքը, այստեղ ստեղ ապրել, կարճ ասած, իր ամեն ինչով, ծառայությունով, ամեն ինչով, որպեսի վերադառնանք հայրենիք։ Ինքը բավական արագ որոշման նման է, թե երկար ատևել։ Երկար որոշում էր, սակայն երկար եւ արագ, ասենց ասեմ, որովհետեւ որոշումը արագ կայացվեց։ Գիտենք, որ տեղում պետքա պարզապես որոշել եւ գործել։ Մենք էլ ես էլ եղբայրս էլ իրանունից եմ խոսում, բայց երկուսս էլ գործի մարդիկ ենք, այսինքն եթե որոշում ենք կայացնում, միանգամից անցնում ենք գործողությանը, ժամանակ չենք սիրում կորցնել։ Վերադառնալը բավականին հետարքիր էր ու շատ նոր կյանքի մեզ սովորացրեց, այսպես ասեմ, որովհետև 10 տարի բացակայել էինք մինչև այդ 8-18 տարեկան ու շատ մեզ բան սովորացրեց նաև, որ անկախ ամենից արմատներին վերադառնալը դա, ոնց ասեմ, քեզ հնարավորություն է տալիս ապրել են ամեն ինչ, ինչ որ դու պետք է ապրես։ Ու հետարքիրը Հայաստանի հետ է նա, ինչ որ ես բոլորին եմ միշտ ասում, ովքեր վերադառնում են, լինեն Սփյուռքից, լինեն ինպես, ովքեր հայ են, բայց դուրս են ապրել, լինեն արտասահմանցիք, նույնիսկ ովքեր գալիս են Հայաստան, որ Հայաստանն են եզակի տեղերից այս աշխարհում, որը քեզ ստիպում է բացահայտել քո մասին ամեն ինչը, իր վախերով, իր անհանգստություններով, իր լավ կողմերով, վատ կողմերով։ Ու իսկապես միշտ այդ արտահայտությունը լսում ենք, ինքներս էլ օգտագործում ենք, որ մի քիչ էքստրեմ երկիր է, որտեղ վատը, լավը, ամեն ինչը համատեղ, ծայրահեղությունից ծայրահեղություն, բայց այդ ամեն ինչի մեջ նաև գտնել այսպես կոչված միջինը մեծ ներքին խաղաղություն է բերում ու մեծ հնարավորության դաշտ է բացում։ Ամենակարևորը, որ շատ հաճախ էլի բոլորս էլ լսում ենք այդ արտահայտությունները, որ բան չկա անելու, որ փոքր երկիր է, փոքր հնարավորություններով, սահմանափակ եւ այլն եւ այլն, բայց իրականում որ նայում ենք շուրջը, ճիշտ հակառակն է ու շատ հետաքրքիր է, ոնց իմ համար ու իմ նույն գործընկերների համար, ովքեր նույնպես դուրսն են ապրել կամ դուրսից են եկել մեր աշխատակազմում, երեք հոգի ունենք, ովքեր ընդհանրապես հայկական արմատ չունեն, երեքն էլ Հայաստանում են ապրում, արդեն ինձնից երկար, ու ովքեր նույն բանն են ասում, որ ասում են նույն Ամերիկայում, նույն Ֆրանսիայում, նույն Պարսկաստանում հնարավորությունները շատ ավելի մեծ են, սակայն այն հնարավորությունը, որ Հայաստանում կա, այնտեղ չկա, որը ստեղծելու հնարավորությունն է։ Իսկ մենք IT ոլորտում ենք աշխատում, բայց ստեղծագործ մարդիկ ենք, այսպես ասեմ։ Այնպես որ որոշումը արագ էր, իսկ այդ ամեն ինչը ապրելը ու գիտակցելը շատ ավելի երկար ու շատ ավելի բովանդակալից։ Ոնց գտաք ձեզ այստեղ, որ ոլորտում, արդյոք ինչ էր դու դժվար փուլեր են եղել։ Ամենուր, ամենտեղ միաժամանակ իրականում, որովհետև ոգևորությունը մի քիչ բոլոր ուղություններով տարավ։ Ես ինքս շատ տարբեր, ոնց ասեմ, ուղությունից եմ եկել։ Ի սկզբանե մարքեթինգ մենեջմենթ եմ սովորել այստեղի ֆրանսիական համալսարանում, սակայն իմ գործունեությունը բացարձակապես կապ չուներ մարքեթինգ եւ մարքեթինգի հետ, մենեջմենթի հետ հաստատ։ Ես ի սկզբանե թատրոնի եւ կինոյի ոլորտում ինձ ներգրավեցի ու սկսեցի
կամավոր իմ շատ մոտիկ ընկերոջ հետ միասնական երազանք կատարենք, ասենց ասեմ, թատրոն բեմադրենք։ Ու սկսեցինք Հայաստանում ֆրանսերեն թատրոն բեմադրել 2014-ին, հետո 2017-ին, ու այդ խառնորդն ենք ստեղծում, որտեղ ունեինք Հայաստանից դերասաններ ու կամավոր դերասաններ, ոչ մի պրոֆեսիոնալ դերասան չունեինք, մեր համար էս փորձ էր, մեր համար էս ոնց որ բացահայտում էր, ու միևնույն ժամանակ բախտի բերմամբ կամ չգիտեմ ոնց Ֆրանսիայից նաև կամավորներ էինք ճարում, ովքեր ժամանակավորապես Հայաստանում էին գտնվում կամ ինչևէ։ Ու այդ երկու թատրոնները բեմադրելուց հետո նաև աշխատանքի առաջարկ ստացա առաջի կարճամետրաժ կինոն նկարահանել Մարոկոյում և Ֆրանսիայում, ու այդ ամեն ինչի ֆոնին ամենատարինակ կերպով միևնույն ժամանակ ինձ դիմեցին, որ ՏՏ ոլորտում սկսեմ աշխատել, մի մեծ անձնավորություն, իմ գործընկերն է ներկայիս, որ ֆրանսիացի է, Ֆրանսիայից եկել էր Հայաստան մի 7 տարի առաջ, 8 տարի առաջ, ոչ մի արմատ չունի, ոչ մի կապ չունի անմիջական Հայաստանի հետ, բացահայտել էր, սիրահարվել էր ու սկսեց ամեն տարի գալ, և 3-4 տարի հետո ինքը պրոյեկտ մենեջեր էր փնտրում, ծանոթացանք, ինքը ինձ առաջարկեց, ես համաձայնվեցի ռիսկին դիմելով, որովհետև ինքս ՏՏ ոլորտից չէի, ու շատ արագ սկսեցի սովորել ու սկսեցի նորից կիրառել այն, ինչ որ մենք ամենաշատն ենք սիրում, այսինքն ստեղծագործությունը։ Սկսեցինք մտածել, սկսեցինք ուսումնասիրել, սկսեցինք փորձերով փոխանակվել, որտեղ ինքն էր գալիս Հայաստան, ես գնում Ֆրանսիա, ու իրար հետ մտածում ենք ինչ կարող ենք անել, ու վերջի վերջո այդ ամեն ինչը բերեց նրան, որ 5 տարվա կտրվածքով բազմաթիվ ծրագրեր իրականացրեցինք, ստեղծեցինք ավելի կոնկրետ 3 կազմակերպություն ստեղծեցինք, աշխատակազմ հավաքեցինք ու սկսեցինք Ֆրանսիայի Հայաստանի հետ միասին աշխատել ՏՏ ոլորտում, դա լինի ստարտափների հետ ակսելերացիոն, թե մեր սեփական ծրագիրը, որ R-Blocks-նա, որտեղ նպատակն էր Հայաստանում նոր տեխնոլոգիան ավելի զարգացնել էլի Ֆրանսիայի հետ միասին։ Պես որ եթե ինձ հարցնում եք ես որտեղից, որ ոլորտից, որ ոնց ասեմ, ինչն է իմ background-ը, ես չեմ կարող ասել, ես կարող եմ ասել, որ ես ստեղ եմ, որպեսի ստեղծենք ու միասին առաջարկենք, ու հիմա իհարկե մասնագիտանում եմ ՏՏ ոլորտում։ Շատ տարբեր ոլորտներում փորձառություն ունեք ու ծայրահեղ տարբեր, հետաքրքիր է։ Ի դեպքում, որպես գործարարք, ասեք, ինչքան հնարավորա օբյեկտիվ ըստ ձեզ, ինչ առավելություններ ունի Հայաստանը մի քանի կետերով, և նաև իհարկե թերությունները հիշենք, թե ինչն է դժվար այստեղ և բարդ։ Իհարկե, առավելությունները էլի հիմքը դնեմ ստեղծելու վրա, այսինքն որ պարբերաբար որոշ բաներ պակասում է, դա նաև տեղ է տալիս ստեղծելու համար, ու դա մի դաշտ է ստեղծում, որտեղ կարելի է փորձարկել ավելին քան ավելի մրցակցային շուկաներում, նույն Եվրոպայում, Ամերիկայում կարող է ավելի դժվար ճանապարհ լինել, իսկ այստեղ հնարավոր է փորձարկել, բայց ամենամեծ առավելությունը, իսկապես ամենամեծը, ու դա լինի Հայաստանում, դա լինի Հայաստանից դուրս իրականում կապ չունի, դա մարդիկ են, մարդիկ, ովքեր որոշում են հավատալ, որոշում են հավաքվել և նվիրվել մի գաղափարի շուրջ։ Մենք երբ որ թատրոն էինք բեմադրում, դա կամավոր աշխատանք էր, մենք 30 հոգանոց խումբ ունեինք, ովքեր մեկը մյուսից ավելի տարված, մեկը մյուսից ավելի ստեղծագործ, մեկը մյուսից ավելի ունիկալ, պարզ ասած, ու այդ հնարավորություն տվեց մի բան ստեղծել, որը մեզնից վեր էր։ Հիմա նույնպես այս մեր գործարար ոլորտում մարդիկ, միշտ մարդիկ, ու էլ եմ ասում, դա չի ասի, որ հենց Հայաստանին բնորոշ է, ոնց որ շեշտեցի, մեր աշխատակազմում շատ զանազան աշխատակազմ ունենք, որովհետև 3 հոգի Սիրիա հայ, մի հոգի Պարսիկ, մի հոգի Ֆրանսիացի, մի հոգի Ամերիկացի, և բոլորս միասին սենց մի գաղափարի շուրջ օր ու գիշեր աշխատում ենք, ու ամենակարևորը, որ գտել ենք իրար, այսպես ասեմ։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստանին, դա ոչ միայն մարդիկ են, այլ նաև մտնոլորտն է, դաշնը, այսինքն որ մեզ հնարավորություն է տրվում
ներդրում կատարել այն հիմքի մեջ, որը ստեղծվելա, դա լինի մասնագիտական, դա լինի տնտեսական ընդհանուր առմամբ և կարողանալ մրցակցային նաև դառնալ միջազգային շուկայում։ Երբ որ տեսնում ենք ինչ ծրագրեր են այստեղ իրականանում և ինչ վերելքներին է հասնում, թե այստեղ, թե հատկապես Ամերիկայում իմ ոլորտում, IT ոլորտում գիտենք, որ Ամերիկան առաջատարն է։ Այնպես որ ես կասեի մարդիկ և դաշտը, որ այստեղ նաև ավելի հեշտացված է, որ այստեղ կարելի է բավականին արագ գտնել համապատասխան մարդկանց, բավականին արագ իրականացնել ծրագիր, գրանցել կազմակերպություն և վարել աշխատանքը ճկուն, բայց արդյունավետ միջոցներով։ Շատ լավ։ Հայկ, իսկ ըստ ձեզ, օրինակ Ֆրանսիա հայրը, ովքեր կցանկանան գալ Հայաստան, հաշվի առնելով մշակութային տարբերությունները մեր, որին դուք երկուսին էլ արդեն ծանոթ եք, ըստ ձեզ ինչ դժվարությունների կարող են բախվել այստեղ։ Օրինակ կբերեմ մեր փորձի վրա, ոչ թե իմ սեփական փորձի վրա, բայց քանի որ մենք Ֆրանսիա հայկական համայնքի հետ շատ ենք աշխատում, կասեմ այն խնդիրները, որ իրանք են բախվել։ Ամենաառաջին մտածելակերպի և սովորությունների տարբերություններին, դա լինի աշխատանքային, թե անձնական ոլորտներում, շատ հաճախ այդ ամենաառաջի խնդիրն է, որը հնչեցվում է համայնքի կողմից։ Մեր Ֆրանսիա հայկական համայնքի հետ, երբ որ ես խոսում, շատ հաճախ զգում եմ, որ իրանք ժամանակա պահանջվում, որ սովորեն այստեղի մտածելակերպին համապատասխան։ Պարզ օրինակ բերեմ, գիտենք, որ Եվրոպայում, հատկապես Ֆրանսիա, Գերմանիա շատ ավելի կազմակերպված, ամեն ինչը որոշված, թղթաբանությունը ահա որ շատ միշտ, իսկ այստեղ պարբերաբար շատ ավելի ռելաքս կարող է թվալ միջավայրը, շատ ավելի ոնց որ ոնց ասեմ, հանգիստ են տանում ամեն ինչը, ու թղթաբանությունը նաև ավելի քիչ է, դու։ Այնպես որ առաջերդին այդ մտածելակերպի տարբերությունը, սովորությունների տարբերությունը շատ հաճախ խնդիր է ստեղծում։ Ես դրական կողմի մասին եմ միշտ խոսում, բայց նաև մենք տեսել ենք ինչքան հոգի եկել են Հայաստան և գնացել են, որովհետև չեն հարմարվել այստեղի մտածելակերպին, այստեղի սովորություններին, այստեղի աշխատելաոճին, ու դա նորմալ է։ Ես կարծում ամբողջ աշխարհում էլ է տենց, ես դա կոնկրետ Հայաստանին չի վերագրի, պարզապես ես կասեի առաջին կոնկրետ առաջին սովորությունների տարբերությունը։ Հետո նաև պարբերաբար հանդիպում են երկրորդ հերթին լեզվի բարիերաներ, որտեղ պարտադիչի, որ ամենտեղ կիսվում է իրանց հասկանալի լեզուն։ Այնպես որ հիմնականում այդ երկուսը կասի։ Շատ լավ։ Հայկ, իսկ մտքեր ունենում եք հետ գնաք Ֆրանսիա ապրեք։ Չէ, որովհետև ես այն խիստ պատրիոտներից եմ, հավատում եմ, որ պետք է իր հայրենիքում ապրել և սաղ կյանք մնալ և այլն և այլը, այլ պարզապես ես շատ պարզ ասեմ, շատ հասարակ մարդ եմ, ես այնտեղ եմ, որտեղ ես ինձ լավ եմ զգում, ու այնտեղ եմ, որտեղ ես սիրում եմ, իսկապես։ Իսկ ես Հայաստանը սիրում եմ, ու հետ ինձ չի սամանապակում ճանապարհորդելուց, աշխատելուց, բացահայտելուց նոր միջավայրեր, բայց ես ստեղ լավ եմ, ու ինձ համար այդ շատ կարևոր է։ Համ ես եմ ստեղ լավ, համ այն մարդիկ, ում ես սիրում եմ, ստեղ են և իրանք ստեղ լավ են, վերջիվերջո այդ ամենակարևորն է, ու այդ չի բացառում են, որ գործի բերմամբ մենք հաճախ ճանապարհորդում ենք Ֆրանսիա, վերադառնում ենք, բայց տունը ստեղ է։ Այնպես որ եթե ժամանակ գա, որ ուրիշ հնարավորություն առաջացավ, կարելի է ժամանակավորապես ճանապարհորդել, գնալ ուրիշ տեղ ապրել, դա լինի Ֆրանսիա, դա լինի Սինգապուր, կապ չունի, Ճապոնիա նախընտրելիորեն, բայց դե ինչու ոչ, բայց ես ստեղ լավ եմ, ու ինձ իսկապես սիրում եմ, անմանամատ, որ ես ստեղից եմ, վերջիվերջո։ Մի միտք էլ կա, որ կուզեի լսել ձեր կարծիքը, շատ հաճախ նամանանդ սպրկից, որ Հայաստան են գալիս, Հայաստանը ասոցացվում են Երևանի հետ, ու Երևանից դուրս նաև շատ տարբեր է երկիրը, գույնս գույն, հետաքրքիր, միանշանակ ավելի տարբեր, տարբերվող։ Ինձ շատ հետաքրքիր է, արդյոք դուք երբևէ փորձառություն ունեցել եք Երևանից դուրս ապրելու, ու եթե այո, պատմեք։ Երկարաժամկետ ապրելու չէ, ասի, որ Երևանից դուրս ապրել եմ, շատ հաճախ դուրս եմ գալիս պարզապես Երևանից, որովհետև իսկապես Հայաստան շատ ավելի մեծ է, քան Երևանը, ու ամեն տեղը բավականին յուրահատուկ է, նոր բացահայտումներ ա տեղի ունենում, նոր
ոգեշնչվում ես։ Պարզ օրինակ բերեմ, իմ կնոջ ընտանիքը Կարճախբյուր գյուղից են, Վարդենիսի կողմի, եւ իմ սիրած տեղը այնտեղ է։ Երբ որ ուզում եմ պարզապես սաղ աշխարհը մոռանամ, ես գնում եմ Կարճախբյուր։ Ու Կարճախբյուրը ոնց որ եւ որևէ ուրիշ տեղ Հայաստանում լրիվ նոր կյանք է ներկայացնում, իրենց լրիվ նոր կյանք է նվիրում, այնպես որ դուրս երկար չեմ ապրել Երևանից դուրս, բայց կարամ ասեմ, որ շատ կա բացահայտելու Երևանից դուրս իսկապես։ Հրաշալի, երևի վերջին հարց է ձեզ տամ։ Պատկերացնենք, որ մարդիկ, ովքեր լսում են ձեզ հիմա, կլինեն այնպիսի մեր հայրենակիցներից, ովքեր անթատ մտածում են գան Հայաստան, բայց անթատ չոբան խանգարմա ու չի ստացվում, կա ինչ-որ մեկ կամ մի քանի փոքր խորհուրդներ, որ կարծում եք իրենց կօգնի վերջնական որոշման գալ։ Գիտեք, շատ անձնական հարց է բոլորի համար էլ, իսկապես ես էլ եմ ասում, ես էլի ստեղից հայ եմ, չեմ կարող ինձ դասել որպես Սփյուռքից հայ, բայց նույն իմ համար վերադառնալը այդքան ակնհայտ ու այդքան հեշտ չէր սկզբում, իշքան է, որ դա 6 ամիս տևեց, 6 ամսից հետո շատ ավելի լավ էր։ Բայց ես կարծում հարցը ուրիշ կողմից է գալիս, այսինքն ոչ թե գալ հենց Հայաստանում ապրել եւ Հայաստանում մնալ, այլ հարցը շատ նրանում է, որ հայ լինել ու Սփյուռքում ինձ ամենադժվարը լինում, Սփյուռքում դուրս ինձ ամենադժվարը լինում է, երբ որ ես հանդիպում եմ նույն մարդկանց հետ, ովքեր Հայաստանից են եղել կամ հայկական արմատներ ունեն ու սկսում են շղթել այդ ամեն ինչը ու սկսում են մի քիչ իրանց կտրել այդ իրականությունից, որը ամեն մեկը իր որոշումով բնականաբար եւ բոլորին էլ համապատասխան հարգանքը, բայց եթե մի միտք կա, որ կարա ոգեշնչի եւ մի միտք կա, որ շատ հետաքրքիր է, որ չենք կարողա չենք մտածում առօրյա, որ վերջի վերջո աշխարհում քանի մարդ կա, 7 միլիարդ մարդ կա ու ինչքան հայ կա, մոտավորապես 10 միլիոն հայ կա, այսինքն 0.14% էս աշխարհում հայ են, իսկ 0.04% այսինքն մոտավորապես 3 միլիոնը ապրում են Հայաստանում, որ ասում են հայ ես, кайֆա, չէ՞։ Այդ ամենակարևորն է, որ վերջի վերջո հայ լինելը յուրահատուկ է, որովհետև դու այդ 0.14%-ի մեջ ես ընկնում։ Ու ինչքան հատուկ է, ինչքան ընտրված ես կարող զգաս բարբերաբար, ու իրա ամեն ինչով, լավով, վատով, դժվարություններով, ուրախություններով, կարևորը միասին, ու այդ միասինն է, որ մեզ պետք է առաջ տանի ու աշխարհի որևէ կետում, աշխարհը շատ փոքր է, որ մենք համանապակվենք մի կետով ու մտածենք, որ պետք է մի կետում ապրել եւ սաղ կյանք ապրել եւ մնալ, կամ պետք է գնալ ուրիշ տեղ, որտեղ ուրիշ տեղ ավելի լավ է, ամեն տեղ է լավ, որտեղ դու տուն ես ստեղծում։ Իսկ եթե հայության հետ կապված, այսինքն եթե մենք մտածում ենք ոնց կարելի է ավելի շահագրգռել հայերին, որ վերադառնան Հայաստան, Հայաստանում ապրեն, ես կասեի, որ դա շատ հաճելի է, շատ կարևոր է իսկապես, շատ-շատ, բայց դա ամենակարևորը չի այն առումով, որ եթե որևէ մեկը դուրս լինելով, հայ լինելով որևէ առավելություն բերում է իր կետում, իր տեղը, դա արդեն ամեն ինչ է, իսկապես ամեն ինչ է։ Վերջի վերջո մենք պարբերաբար մեծ բաներին ենք սպասում, նույնիսկ ասի հրաշքներին ենք սպասում անհատական կերպով, բայց մենակ մի բան է պահանջվում բոլորից, որ ամեն մեկ իր գործը անի, ու ես կարծում եմ, որ դա ամենակարևորն է ու դա պարբերաբար մոռացվում է, այնպես որ ավելի ինքան Հայաստան վերադառնալը բոլորս անենք այն ինչ որ մեզնից գալիս է։ Շատ շնորհակալ եմ, բավական հետաքրքիր զրույց ստացվեց, շնորհակալություն, որ հյուրընկալեցիք մեզ։ Ես շատ հույս ունեմ, որ լսելի կլինի ձեր ձայնը շատերի համար, իսկ բոլոր այն մեր ունկնդիրները, ովքեր հետաքրքրված են լսել նմանատիպ հետաքրքիր պատմություններ, պատմեք ձեր պատմությունը, բաժանորդագրվեք, հետևեք մեր ալիքին։ Շնորհակալություն, մինչ հաջորդ անգամ։ Շնորհակալություն։